լաց լինել։ Վերջ տանք լաց լինելուն, վերջ տանք լացուկոցին, ավելի հանդուրժողական լինենք իրար նկատմամբ, եթե գոնե չենք կարող սիրել։ Ուզում եմ հուսալ, որ այս համաժողովից սկսած մենք քայլ-քայլ իրականացնելու ենք մեր համազգային միասնականությունը, ամրացնելու ենք մեր համաշխարհային դիմադրողականությունը, որովհետև ապրում ենք ծանր ժամանակահատվածում, ապրում ենք ծանր տարածքում, եւ եթե մեր համաշխարհային, համազգային դիմադրողականությունը փոքր լինի, Աստված գիտի դեռ ինչեր կարող են լինել։ Եւ հակառակը, եթե մենք մեր դիմադրողականությունը մեծացնենք եւ միասնական լինենք, մենք անկասկած 21-րդ դար ենք մտնելու հաղթանակած, կառուցիկ եւ ապագայի մեծ հեռանկար ունեցող ժողովուրդ։ Ամեն ինչ կախված է մեզանից։ Հիմնական խնդիրները մենք լուծել ենք։ Թե այսուհետ ինչ է սպասվում մեզ, մեր պետականությանը, մեր ժողովրդին, փառք ու պատիվ օգնողներին շնորհակալ ենք, բայց մեզանից է կախված։ Եվ տա Աստված, որ հետո ինքներս մեզ չմեղադրենք։ Հայ վերջին խելքի մասին ասացի։ Տա Աստված, որ հայ վերջին խելքը մեզ հետո պետք չգա։ Այսօր, այս պահից եւ անկասկած հաղթանակը մերը կլինի։ Ես ցանկանում եմ բոլոր հայերին աշխարհի բոլոր ծայրերում լավատեսություն, սեր դեպի հայրենիքը, ըմբռնում, որ այդ հայրենիքը բոլորիս հայրենիքն է, որ առանց հզոր ամուր Հայաստանի շատ դժվար լինելու ապրել հայության աշխարհի ցանկացած ծայրում, ամենաշքեղության մեջ անգամ։ Այդ հայրենիքը իրենց կարիքն ունի, իրենք հայրենիքի կարիքն ունեն, եւ ընդամենը 1, 2, 3, 4, 5 տարի հետո մաքսիմում նաև հայրենիքն է կարողանալու օգտակար լինել սփյուռքահայությանը։ Անկասկած կարողանալու է օգտակար լինել սփյուռքահայությանը։ Նաև նյութապես, ոչ միայն հոգեպես, բարոյապես։ Պատրաստվենք այդ օրվան համատեղ։ Շնորհակալություն։